ժամանակն է ցանոթանալ երկրորդ մենամարտի մեր ներկայացուցիչների հետ։ Դե եթե պատրաստ եք, ուրեմն սկսենք ավանդույթ դարձնենք, առաջինը ներկայացնենք տանտերերին, ովքեր հյուրընկալում են մրցակիցներին, եւ այսպես երկրորդ մենամարտ Հայաստանը ներկայացնում է մուլտիֆայթ ակումբի մարզիկը։ Նա հանդես է եկել ասիական մի շարք մրցաշարերի և ունի բազում հաղթանակներ։ Այս երեկո ևս պայքարելու է ավելացնելու այդ հաղթանակների թիվը, և մենք հիսրտ է հաջողություն ենք մաղթում Դավիթ Անդրեասյան, Հայաստան! From Armenia, representing Multi-Fight Club, Dawid Andreasyan. Your greeting, please. Դավիթ Անդրեասյանը տեղ է զբաղեցնում ռինգի կարմիր անկյունում, բարեկամներ, իսկ մենք շարունակում ենք ուղիղեր արձակումը Մուլտիգրանդ Ֆարաոն համալիրից, որտեղ շարունակվում են մեր մենամարտերը և երկրորդ մենամարտի մեր ներկայացուցիչի մրցակիցը։ Բնակվում է Ռուսաստանի Դաշնության Օրենբուրգ քաղաքում, հանդես է գալիս K1 մարզաձևում, ունի մի շարք նվաճումներ և միջազգային մրցաշարերում հաղթանակներ։ Տիկնայք և պարոնայք, հարգելի մարզասերներ, դիմավորենք Ամիրխան Զոյի։ Անդրեասյան 29 տարեկան է Դավիթ Անդրեասյանը, հասակը 1 մետր 74 սանտիմետր, քաշը 69 կիլոգրամ, ներկացնում է մուլտիֆայթ ակումբը։ Ամիրխան Զոիդով, Տաջիկստան,
22 տարեկան հասակը 1 մետր 78 սանտիմետր, քաշը 69 կիլոգրամ, ներկայացնում է իմպուլս ակումբը։ Ցավարը մարզիկների հետ միասին հասկացավ, որ ամեն ինչ կարքին է, հիշեցրեց, որ ոչ մի կերպ չի կարելի արգելված հարվածներ կատարել և հնչում է, գոնգի ձայնը սկսված է, առաջին ռաունդը և անմիջապես հարված, որը ստիպում է տաջիկ մարզիկին հայտնվել գորգին, բռնվածք է այստեղ կատարել Դավիթ Անդրեասյանը, թույլ չտվեց, մրցավարը անմիջապես միջամտեց, ոտքով հարվածները փորձում Զայդովը կատարել, բայց սա միտումնավոր չէր այս հարվածը, բարկանալ պետք չէ, կարծում եմ Զայդով, ապա այսպիսի բաներ սպորտում հնարավոր են, ուղղակի պատահականության սկզբունքով կարծում եմ հարվածը գոտկատեղից ցածր եղավ եւ հիմա արդեն մրցավարը փորձում է հասկանալ, արդյոք ամեն ինչ կարքին է Զայդովի հետ, թե ոչ, այնպիսի ձայներով է հիմա Զայդովը փորձում վերականգնվել և էլ ավելի զայրացած հիմա կարծես գնաց, բայց մի անգամից Դավիթ Անդրեասյանի ձախտ կողային հարվածը հասավ նպատակին և անմիջապես նկատվում է, որ Անդրեասյանը պայքարը առաջարկելու Զայդովին, թույլ չի տալու, որպիսի մրցակիցը իր կամքը թելադրի, դիմային հարված նորից նպատակին, միավորներ են սրանք, հարգելի հեռուստադիտողներ, եթե ինչպես գիտեք այդ միավորները ամեն ինչ կարող են հաշվի առնել, հիմա հարված է ստանում Անդրեասյանը, բայց ամեն ինչ վերահսկվում է Անդրեասյանի կողմից, անգամ մարտավկան հիմա հանգիստ կանգնած իր անկյունում և իր խորուրդներն է տալիս, լավ հարված էր, անմիջապես նկատելի են ուժեղ և լավ հարվածները, հաշիվ է բացում մրցավարը, 5, 6, 7, 8, պատրաստ է Զայդովը, մրցավարը հիմա թույլ է տալիս, որպիսի վեր սկսվի, հանդիպումը, ակտիվ է պետք լինել, Դավիթ ակտիվ է պետ գործել, նույն կերպ ինչպես առաջին երկու, առաջին ռոպե ու կեսի ընթացքում կարողացար, անակնկալի բերել Զայդովին, արդեն զայրացած է Զայդովը կարծես և չի կարողանում գտնել իր ուժերը, իսկ Անդրեասյանը ավելի սառն է դատում ամեն ինչ և հասկանալով գնում է վրա, հիմա ընկնում է, տաջիկ մարզիկը ընկնում է և թև կապը ուղղելու կարիք կա հիմա մարզիկի, բայց Զայդովի մարտավկան որոշում է, որ հանել է պետք թև կապերը և անմիջապես առաջ է նետում իր մարզիկին հույս ունենալով, որ կկարողանա առանց թև կապերի հաջողության հասնել, բայց տեսնում ենք, որ Անդրեասյանը ակտիվ է աշխատում, հերվից է աշխատում, բայց առաջին համարով հիմա սեղմվել է, կանատներին կլինչի է գնացել հիմա Զայդովը, մրցավարը ռեֆերին միջամտեց և հիմա Անդրեասյանին պետք է ավելի ուշադիր լինել, քանի որ այս երկուսուկես ռոպեի ընթացքում հասկանալի եղավ արդեն, որ Զայդովը սիրում է ուղղակի նետվել առաջ և ուշադիր լինել և հիմա արդեն Զայդովն է երկրորդ համարով աշխատում, Անդրեասյանը վերջին ռոպեների ընթացքում փորձեց գնալ առաջ, բաց թողեց հիմա Անդրեասյանը ձախ կողային հարվածը, սակայն դեմքի արտահայտությունից հասկանալի է Անդրեասյանի, որ ինքն էլ արգելված հարված բաց թողեց գոտկատեղից ներքև, կարելի ասել 1-1 արդեն, գոտկատեղից ներքև հարվածներով հիմա մարտավկան աշխատում է, պարոն Արշակյանը աշխատում է հիմա մեր մարզիկ Դավիթ Անդրեասյանի հետ, քիչ անց կմեկնարկի երկրորդ ռաունդը և
Կրկնապատկերում տեսնում ենք հարվածները, Զայդովի ձախողային հարվածը, տեսանք, որ հասավ նպատակին, բայց այստեղ էլ արդեն լավ աշխատրեց Անդրեասյանը, եւ միավորը միանշանակ առաջին ռաունդի համար իդեալական տարբերակ է, եթե չես կարողանում մրցակցին անակնկալի բերել, ապա գոնե միավորներով պետք է կարողանաս առավելություն քաղել մրցակցի նկատմամբ։ Ռեֆերին հետաքրքրվում է, արդյոք ամեն ինչ պատրաստ է, գնում է Դավիթ Անդրեասյանի կողմը և հրավիրում մարզիկներին ռինգի կենտրոն։ Ֆայթ հրահանգով սկսվում է երկրորդ ռաունդը, լավ հարված էր, աջ ոտքի հարվածը հասավ Դավիթի նպատակին, և լսում ենք միանգամից, որ հավաքված երկրպագունները կամ ուղղակի ներկաները միանգամից բղավում են Դավիթի անունը և փորձում են ոգևորել նրան, իսկ Զայդովը փորձեց սադրել Դավիթին, փոխարենը մրցավարին հարվածեց և մրցավարը քիչ էր մնում հայտնվեր ռինգի հատակին, սակայն վնասվածք է ստացել կարծես ռինգի մրցավարը, բայց դրա մասին ավելի ուշ, հիմա աշխատել է պետք, Անդրեասյանը պետք է հիմա գնա առաջ, իսկ Զայդովը նկատում ենք, որ նորից փորձում է գրոհի հրավիրել Անդրեասյանին, սակայն Անդրեասյանի աջ ոտքի հարվածները ուղղակի աննկարագրելի են, այդ հարվածներից կողերը կարող են ուղղակի տեղի տալ Զայդովի, չի կարողանում Զայդովը արդեն լավ շնչել, տեսնում ենք, որ ձախ կողը Զայդովի արդեն ամբողջովին այտուցված և կարմրած է, աշխատել է պետք նորից կողերի հատվածում, Դավիթ գուցե շնչառության վրա կարողանաս աշխատել ոտքով հարվածները, դիմային հարվածը, հիմա էլ ձախ ձերքի, պետք է պահել այս հարվածաշարը ուղղակի, և անմիջապես երկրորդ հաշիվը հիմա կբացի մրցավարը, այո ամեն ինչ հենց սրան էլ գնում էր առաջին ռաունդում, Դավիթը կարողացավ Զայդովին մրցավարը արգելում է, և ավարտում է այս հանդիպումը, Զայդովը չի կարող շարունակել, երազանց ես Դավիթ Անդրեասյան, լավ հաղթանակի համար շնորհավորում ենք քեզ, երազանց մենամարտել։ Հարգելի ադիսատես, ձեր բարձր ծափահարությունները, ինչպես նկատեցիք այս մենամարտում, նոկաուտով հաղթանակի հասավ Դավիթ Անդրեասյանը, Հայաստան! Dear guests, the winner of the second fight is Դավիթ Անդրեասյան, fighter from Armenia representing Multi-Fight Club.